Հայդաբիրեի հայ դատի եւ քաղաքական հարցերի գրասենյակի պատասխանատու Կիրո Մանոյանի կարծիքով կազանում էական առաջընթաց չի գրանցվի։ Ադրբեջանի ներկայիս դիրքորոշումը նրա կարծիքով հիմք չի տալիս հայտարարելու, որ որևէ փաստաթուղթ կստորագրվի։ Բանախոսի կարծիքով միջազգային հանրության կողմից որևէ փաստաթուղթ չի կարող պարտադրվել, քանի դեռ հենց կողմերի միջև չկա համաձայնություն։ Ղարաբաղյան հարցում զգալի առաջընթացի բացակայությունը պատճառ է, որ Հայաստան-Թուրքիա հարաբերություններում որևէ բան չփոխվի, անգամ խորհրդարանական ընտրություններից հետո։ Նրա կարծիքով չի փոխվի, քանի որ Էրդողանը դեռ ընտրություններից առաջ էլ հայտարարել էր, որ հայ-թուրքական արձանագրությունները չեն վավերացվի, քանի դեռ զգալի առաջընթաց տեղի չի ունեցել Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացում։ Միջազգային համայնքը կարծես բարձրացրել է ինչ-որ չափով ճնշումը կողմերի վրա, բայց չեմ կարծում դա կհասնի բարդատրանքի, որ կողմերի ցանկություններին հակառակ նրանք բարդատրվեն ինչ-որ բան ստորագրել։ Միջնորդները փորձում են ստեղծել մթնոլորտ, որի պրպիտի այդ մթնոլորտի ճնշման տակ կողմերը ինչ-որ բաների համաձայնվեն, բայց կարծում եմ Ադրբեջանը իր գեցվածքը մինչև առնվազն ամսի 25 չի փոխի։